Այ վախկոտ ճիճու։ Փագամարով տղեն չի զանգում։ Երկրորդ ժողովուրդ, դուք էլ լսեք, գործ էր տալի վրես, ասում է, ձայնագրում եմ, ոստիկանին քրփել ես, ԱԱՑ-ին քրփել ես, տես գործ ա տալի, բայց հիմա նայեք, կրկնում եմ, քանի դեռ իմ մեքենան այրողը ազատության մեջ է, ես ինձ իրավունք եմ վերապահում ընդհանուր ամբողջ համակարգին հա քրփեմ, քանի դեռ այդ հանցագործ ձեռքը ազատության մեջ է։ Քանի դեռ դա ազատության մեջ է, իմ համար գոյություն չունի այդ համակարգը։ Այ բոլորը կապացուցեն, կբերեն, կկանգնացնեն դեմս, այդի կոտրվել չի, երախտիկի, այդ վատ կասեմ, սխալվել եմ, ուրեմն հալալ ա, դուք աշխատեցիք, ուշ ելավ, բայց նուշ եղավ, բայց նույնիսկ այդ ուշ ելնելու համար իրանք պետք է ներողություն խնդրեն, ասեն կներես Սարգա ջան, ուշ արինք, բայց արինք։ Ես էլ ասեմ շնորհակալ եմ ախպեր, դուք էլ ինձ կներեք, որ ջղայնացել եմ, բա ավտո են վառել, դուք էլ չէիք գտնում, բա չհայոյե։ Այ դա ամենաճիշտ տարբերակն է իդեալական։ Իրանք իրանց կներեքը, մենք մեր։ Ապրես մեռնեմ ջանիդ։ Գործ ա տալի վրես։ Ասում ա բան քր, բա էլի եմ կրպելու։ Քանի դու ազատության մեջ ես, փակ համարով, ճիճու վախկոտ, այլ կրպելու եմ դրանց։ Այ հեսա որ քո այդ համարը բանը բացեն, այ հեսա բացահայտեն, այդ վաղ ուրիշ ձև կվարվենք։ Տղա էս արավ այ փակ համար։ Բաց համարով տեղը տասեիր, այ հիմա վեկալ էլ տայի։ Ու կյանքում էդի մոռացեք ժողովուրդ գործ տալ։ Այ գործ տվողը էդի ա, եթե միլիցիայի աշխատող չի, նույնիսկ եթե ոստիկան ա, չգիտեմ։ 33 տարի արա պագուն եմ կրել, այդ համակարգի աշխատող ինչ գործ տալ արա, գիժ եք դուք արա։ Հələ պուշ են դեռի վրա։ Այդ իմ աշխատանքն արա եղե ու կա, նույնիսկ գերեզմանում։ Էլի ես միլիցիա եմ, ինչ գործ տալ։ Այդ ձեր մաման պապաներն էին գալի իմ կաբինետ գործ տալի։ Այնքան գործեր էին տալի, ձեր տատիկ պապիկները, չգիտեմ ձեր տարիքը։ Դուք եք այդ գործ տվողների ընտանիքներից։ Այդ իմ աշխատանքն ա, տվարներ։ Այսօր դրանք իմ կոլեգաներ են լավից, վատից։ Եթե նույնիսկ հայհոյում եմ, իրանք հասկանում են, որ տեղին եմ հայհոյում։ Մարդը այսօր էլ էլի շեշտեց. «Հայ մեռնեմ ջանիդ», ասում արա, էդ չկա, չկա քո տեսածը։ Մենք ոնց գոռանք, քեզ ոնց բացատրենք։ Արա, էդ ինչ քֆուրներ տվեց քննիչին, արա։ Մա մենք քիչ ենք ձայնագրում, որ քննիչին ասեի, լսի, արա, էլ լսի էսի։ Մարդը կա չէ, անուն ազգանունը ով ա։ Ասում ախպեր, դրանք մերը չեն, դրանց հետ կապ չունենք, անկախ մալյա են դրանք, Լյով ջան։ Մենք ախպեր էսքանն ա մեր գործառույթը, դրանից հետո իրանք են ապե, որը որ չկան, ես ինչ անեմ, ասում։ Ու մենք իրանց գործը ոնց անենք, ախպեր։ Դաժե մի պահ կար, ախպեր, պարկետչիկը ուրիշ էր, գալի խփում էր իրա պարկետը, ախպեր, փողմող չէր տալի մեծ, ասենք, շիլիֆովկի ապարատ առներ, իրանք շիլիֆովչիկ էին ունենում, լավ որակով, որ իրանց գործը չփչացներ, էլի։ Ասում էին, ախպեր, սենց շիլիֆովչիկ է, էս ինչ մարդն ա, զանգեմ, գա անի վերջում։ Հա, ասում էր, դե քո իմացած մարդն ա, ամեն մեկը իրա գործը ուներ, ախպեր։ Հիմա էս տղերքը իրանց ճղում, ասում են, արա, մեռնեմ ջանիդ, մերը իսկան տեղն արա, այդ հիմա դրանց մոտ, դրանց մենք չգիտենք ով են, արա։ Դրանց հետ մենք կապ չունենք։ Բայց եթե ո՞վ է տենց համակարգ արել։ Դե թող այդ Նիկոլը մտածի։ Հա, այսօր էդ էլ ասում ինձ, ասում եմ Նիկոլին էլ ես քրվում, բան։ Հա։ Մի անգամ դրա վրով գործ են տվել ինձ, ժողովուրդ։ Այն բանը, ասի կինոն եմ պատմել, քննիչը ասեց, որ կինոն, ասել, որ երկու հատ Ջիգարխանյանն ասում է, վերջի երկու հատ չանգալ գործով տվել։ Ասեց, դե գրի, ասի, դե գրեմ։ Այն կինոյի մեջ այն առաջինն էր դա, առաջինը դա մեռել էին տղերքը։ Ասում ապե գործ տվող ա եղել, Բեսանտ ա գրել վրեդ, որ ինչ-որ Նիկոլին քրվել ես, բան, ասի, ապե ճիշտ ա ասում մարդը, տոշնել է, գործ ա տվել։ Արա ախպեր մեր վարչապետին եղար, ասի, դու գիժ չի կրա։ Չհասկցան յո բան, ասի, պատմեմ, ապե, պատմեմ, թե գրեմ, չէ, գրի, ասեց։ Արա գրում եմ, արա մեկ էլ տենամ լացում այն բանը, օպերը։ Ասեց, տղերք, գնա բարձր կարդացեք մեկը։ Ինչ եմ գրել։ Հարգելիներս, ողորմածիկ պապս 41 թվին տարիդին պատերազմն է, ջայլ տղա էր էլի ֆրոնտ։ Արա էս պատերազմի տեղը էս պապս մի հատ լավ ռուս ջայլի հետ քիփնում ա, իրար հարգում են, սիրում են, բարև բալուս, իրար հետ նեմեցի վրա են կրակում խրամատի մեջ։ Էս մարդու անունը ու տես գրում եմ։ Սրանք էլ հավեսի, ասում են, ինչ լավ գրում ա, արագ-արագ։ Գրում եմ, որ էս մարդու անունը լինում ա Նիկոլայ։ Դե հայ մարդ, հայ ախպեր, Նիկոլայը ո՞րն է արա, կարճ ասում ա Նիկոլ։ Привет, Նիկոլ ջան, կամ պատրոն ես Նիկոլ։ Այդ էլի խոսում են, Նիկոլի ասում։ Այդ Նիկոլը էլի ջան ա, մե։ Արա էս Նիկոլը զոհվում ա, նեմեցները սրան խփում են։ Պատերազմը պրծնում ա, էս պապս գալիս ա գյուղ։ Բայց թեթև վիրավորված է լինում մեդալներով անում։ Ադի գյուղի մարդ ա, ախպեր արա, ցախ են տանում, բերում մի հատ էշի առնում։ Էս էշի անունը ի պատիվ իրա պատերազմի ընկերոջ, հա Նիկոլի դնում արա, էդի մարդ ա գյուղացի, որպես ի պատիվ էլի լավ կենդանի, տանը մարդ ծառայում ա, բան, այ տենց էլ Նիկոլը ծառայել է, չայ ա դրել պապուս համար, էն ֆրոնտի տեղը էլի, ասենք, կաշայի բերել, պապուս նայել ա։ Հա, էս որ դնում ա Նիկոլ, այ մարդ, էս գեղով սաղ բռնում էս էշին, ասել Նիկոլը դոմփում են։ Անուն էլ դնում են, յանում առողջարար էշին դոմփելը։ Այսպես գրում եմ կուլտուրական։ Արա ասում եմ, չբռնեմ մի հատ էլ ես դոմփեմ։ Արա այն դոմփելու մոմենտը էլ չդոմփած, պապս տենում ի գոմի մեջ։ Քար ու փեդ ա առնում, լարվում ա հետևիցս։ Սաղ գյուղն ասում ա, Նիկոլիս դոմփում են։ Քիչի, արա իմ էլ դու ես դոմփում։ Ես էլ ասում եմ, արա, այ Նիկոլ, արա, ես քո էսենց էնոնց էդ էշեր, որովհետև դիրք դրզի ոնց եմ կազդվել քրեական գործի շրջանակում։ Զանգեք մարդուն աբեք, է կարա։ Արա լեն գործերը ասում եմ, սենց իրար վրա լցված ա, օրս արեմ։ Սենք արա գիժ են արա, հոգեկան հիվանդ են արա, տոբրակներով, մեշոկներով գործեր են լցված, էդ ումա թազցնում են արա։ Պիլուլի ջան, պիլուլիկ, պիլուլուլուլուլիկ։ Դեն մեկ ինչքան լավ ա, որ քֆուր չկա։ Էդի հասկացողը կհասկանա, էսի քֆուր ա թե չէ պուլուլիկը։ Պուլուլիկը, պուլուլիկ, մտքիս մեջ պիլուլիկ։ Էդի քֆուրից վերան արա։ Ես ձեր հոգեկանը սաղ այս վար եմ տալու, արա։ Շուռուփ, շուռուփներ։ Բախի հարգանքը որ չի տարի։ Մի հատ հարց տվեք արա ձեզ։ Դու ապուշ եք արա, կասեք վախեցիր, արա, ամոյն տպել են։ Չէ, արա, ում կպուշ դա։ Արա, մի րոպե սրանք որ տամ, ես ինչ ա գրե։ Արքա ես քո, յա։ Ուզում ես քրփեմ, արա, մի յա։ Հեսա։ Եթե չկա գիր գրականությունը, հայուհանք ես ում քրփեմ։ Մի հասկացաք, իմ կֆուրները, բացահայտեք, մեկին չագուչով թևերին էի խփում, այն մեկն ասում էր, մամա, կերար մեզի, ասա, համոյի, սենց, նենց։ Բա, համո ջան, հույսս էդ էր։ Մեկ պռավալ տվիր Մարգարյանի վրով։ Դու խփող տղա չես, համո։ Ինձ ապե խփող մարդ էր պետք։ Խփող մարդ, դանակի հետ սեր ունեցող, արյուն թափող, ստի մուտի գողցող ախպեր։ Դի չի դզում, ամ ջան, մի նեղացի ապե, մի նեղացի։ Որ երկուսը մի տեղում ալնում, ասենք ես տենց ընկերներ ունեցել եմ, համ խփող, համ գողցող, արա տարիքով մարդ էր, արա, բայց ինչ, արա վերևը Աստված կա էլի, ժողովուրդ, անկեղծ եմ ասում, վախեցեք։ Նու հիմա կուզեք անունը Աստված դրեք, կուզեք գերբնական ուժ, անպատիժ ոչինչ չի մնում, ժողովուրդ։ Միտեղ գողություն արինք, արա սպտեն ինքը դուրս եկավ, այդ պահակեր ինչ էր, ելավ դեմը բան արա, ոնց ծակեց արա վիզում։ Վիզեն կողքը բռնեց ընկավ, բայց մահացու չէր, մահացու չէր։ Ահու մալադես Վիզեն, որ դանակը հանեց էս, ընկերս Վիզեն ձեռով բռնեց այդ արյան տեղն, ասենք, այդ ծակած տեղը, բռնեց ու չոքեց, ու փախանք տղերքով, 10-12 տարեկան լիակոտինք, բայց էդի մեծ էր խփողը։ Տես, համ գողցող էր, համ խփող։ Ռեցիդիվստով 5 սրոկ եւ ավել։ 5 սրոկ եւ ավել։ Էս վերջեր ասին մահացել է։ Պաբեկներ, մաբեկներ, ինչ ասես վրեն, ինչ հոդվածով ասես դատվել էր։ 5 եւ ավել սրոկ։ Դե չթագադրվեց, բան չի լավ, ռեցիդիվիստով էր այդ։ Դաժե ինքը չի թագադրվել։ Ասեմ, այս լուրջ նագոք եկել վրեն կար, բայց տենց բան չէր։ Վերջը, ուզում եմ ասեմ, այդ էստեղ եմ ես հարգում։ Դու խփող տղա չես, Համո ջան, եթե Մարգարյան չկարծար Գերմանիայում, խփեիր, ապե, այնքան որ այտենց շփում կար, թող շփումը չփչանա, ախպեր։ Բարև բարուս կտանք, հայհոյանք մեր մի տու ափսարյուն, դե որովհետև չես կարող տակից դուրս գաս։ Հա ու լավ գրաֆիկով ծեծ չես ուտելու, այ ախպեր։ Ես դաժե մտածում եմ, կարող ամոթով էլ չմտնես TikTok։ Դաժե էդի ա մտքովս անցնում, բայց մի հատ Facebook-ով կապի էլի մի քիչ խոսանք, ես քեզի վատ խորհուրդ չեմ տա։ Կարաս TikTok-ով էլ ելնես, դու քո վիդեոն անես, մի արդեն արածը արածը ախպեր, այդ ուկրաինացու դեմը ասում ես, քո ազգի դեմը ասել ամոթ ա, ասա ժողովուրդ ջան, խմելդ հարգում եմ, կամ խմած լինեմ TikTok չեմ մտնի, էլ չեմ հայոյի, ինչ էլ արել եմ, հալաթ եմ արել։ Այնքան ճիշտ բաներ կա, ամու, որ մարդիկ չեն ասում։ Իմ ու քո նման խելառներ կան, արտահայտվող են, էլի մենք արտահայտվում ենք, ասում ենք։ Բերաններից եկածը արտահայտվում ենք, ախպեր։ Գիտես, Հայաստանի 99%-ը ղարաբաղցի ա ատում։ Բայց էդ կարա 5 հոգի, 10 հոգի մարդ ասի փողոցում։ 10 մարդ կարա ասի, ոչ ավել։ Այտենց արտահայտվեն էլի, բայց իրականությունը տես լրիվ ուրիշ տեղ ա։ Սաղ էլ ատում են նրանց։ Մի արտահայտվում ես, քֆուր մֆուր, լսողի դերում եմ եղել, մտածում եմ, որ ախպեր, դաժե նամյոկ էլ եմ տվել, ասել եմ, ամուլիկ էլ ա, դե Լյով ջան, ես բոլորին չեմ ասում։ Դե ախպեր, вообще քֆուրներ ես անում էլի, ղարաբաղցիք սենց, սենց, արցախցին, նույնն է, ինչ տարբերություն ա, Արցախը որն է, Ղարաբաղը որն է։ Էդի բառախաղեր ա էլի համը։ Կոնկրետնի Արմինկա ես քրֆում, ասենք ջան, քույն ես քրֆում, ղարաբաղցիները, ձեր երկիրը թողեք եկաք, մեր երեխեքը մեռան։ Էն որ ստիպված եմ դիտողություն արել։ Նրանք չեն մեռել, ամու ջան, նրանց մեռել չեն ասում։ Նրանք նահատակներ են, նրանք հերոսներ են, նրանք զոհվածներ են։ Զոհվածը ուրիշ ա, նահատակը, մեռել ինչ ախպեր, մեռել ինչ ասում ես, մեռել են։ Մանումենցի կյաժը ոնց կարա մեռնի, այ ախպեր։ Դրանք ցմա են, ցմա, անմահ են դրանք, անմահ։ Շատ էլ մի երկիրը քակ մեջ ա եղել, ով ա, Հունան Ավետիսյան, բան, երկրորդ համաշխարհային այդ հերոսներին դաժե պարատ ճարին։ Դուք վլաստա կփոխվի, էլի կընկնի տեղը։ Ապե ջան, հերոսներ են դրանք։ Տենում ես, Նժդեն մահացել ա, իհարկե ոչ։ Անդրոնիկը մահացել ա, իհարկե ոչ։ Նրանք անմահ են, նրանք ցմա են։ Էդի ես ու դու կարանք մահանանք, մեռնենք ու մեռած էլ կանք։ Ո՞ւմ ա պետք է սենց ապրելը։ Դրանք հերոսներ են, այ ախպերս։ Այդ պանթեոնը դա հայ թասիբն ա, հայ նամուսն ա։ Ինձ ամբողջը հետաքրքրել է այդ հայհոյանք տվողը, այդ հայ պատվին հայհոյանք տվողը։ Էդ ախպեր։ Եթե մեզի ուրիշ բան կա կապող, արի լիֆտով խոսանք, ասա, այս ինչ բանը կապում ա մեզի։ Քո գործող ընկերն եմ, չէ։ Իրար հետ բանակ ենք ծառայել, չէ։ Ես քեզ ընդունեցի այն պահով, որ ախպեր, ես ճիշտ խոսացող եմ, ամու ջան։ Այն աղբի տղեն, որ ասում էր, մամա, Համոյի էս ինչը սենց անես, կերար մեզի, ու մորը անպատվում ա, այդ ա եղել ախպեր, որ մարդ էիք կարում բացահայտեիք, հակազատ անեիք, ասինք ախպեր, Ռուդոլֆին եք բացահայտեմ, ա դու Ռուդոլֆը թողել ես, այդ սաղ թեմաները թողել ես, Ղարաբաղը, Ղարաբաղը։ Ուրեմն ասա Արմինկա, Արմինկայի ցեղի բերանը, Ձինուլի, Քսյուպի, հասկացանք։ Եկաք, փախաք, էս արիք, էս սաղ էլ գիտեն։ Խես բարձրաձայնում։ 99% հայ ասում եմ, եթե ոչ 100-ը։ Դու իրանց սրտով ես խոսում։ Էդի ով չգիտի, հեպացավն էլ գիտի, մարդը հայրենիքը թողե, գերեզմանը, իրա շեները թողե, եկես թե, էդի ում ա հաճելի։ Իրանց էլ հաճելի չի, հենց իրանց հաճելի չի։ Դե իրանք իրանց տուն, կահ կարասի թողել են, գերեզմանները թողել են, գիտես կան հերոս տղերքի գերեզմաններ կան։ Ամեն գյուղ Ղարաբաղի, ամեն քաղաք։ Թողել եկել են։ Էդի ոչ մեկին էլ հաճելի չի։ Բաներ կա, լեզուներիս վրա ոսկոր չկա։ Արտահայտվում ենք, հետո Մենք մեր լեզվով քաղաքն ենք ընկնում։ Իմ ամբողջ ցելն ու նպատակը TikTok-ում, ես հոգնել եմ ասելով։ Ջանամ, թե չեմ հոգնել, այլ կրկնելու եմ։ 2 կոպեկ իմ ընթացիկ ծախսերն ա Հաբիբին։ Հաբիբի, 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 Հաբիբի։ Մարդիկ հարգում են նրանց, սիրում են, ամու ջան։ Ինձ սիրում են մարդիկ Facebook-ից, YouTube-ից։ Գոռում եմ արա, դուք չեք լսում, ասում YouTube դոգ է եկել, ա 3 պատմիչիկով։ 17 միլիոնանոց էջից գլուխը կերան։ 17 միլիոն ինքասեն իդքան հայկա, դու օլուխներ ամբողջ իմ բանակի, իմ ընկերներ, էս, են տարբեր ազգեր, ռուս, ուկրաինացի, ուզբեկ, չեչեն, ինչ ասես, 17 միլիոն։ 3 հոգի պատմիչիկով դոգը հայտնվել է YouTube։ Հասկանում եք։ Նույնը 5 պատմիչիկով հայտնվեց 120,000 հետևորդներով Facebook-ս։ Եկավ Facebook-ում թառեց մոտս։ Այդ ես ինչի եմ ասում, ճանապարհ ենք անցել, մարդիկ հարգում են ինձ։ 2 կոպեկ փող են ղրկում, պապիրոսա, գիլասա, կլուբնիկա, ձուկի, մուկի, օրվա իմ, ասենք, դեղեր, մեղեր, այլ չեմ խմում։ Հիմա արդեն կսկսեմ խմել, որ սրանք այնքան են զբաղեցնում, այնքան են գրում ընկերերի դրանցով, հիմա բնուշկից պետք է խմեմ, որ քրփում էի, մրփում էի, օրը անցնում էր, չէի խմում։ Հիմա արդեն պիտի անցնեմ էլի դեղերս, իմ առողջությանը նայեմ մի քիչ։ Դե գաս կկպնես, կխաղանք, կշփվենք, հավյանքներ չես տա։ Տենում ես, ես քուրուկները, կստես խիլոկաց էլի արքան։ Արա արքան էր, 70 անգամ արել է այս էքսպերիմենտը։ 80 անգամ, բայց եղել է մի հատ առիթ ա ստեղծվել, էլի բացել եմ։ Այս անտեր չաթը, ինչքան եմ ես ասել, երանի այդ չաթը չլներ TikTok-ում։ TikTok-ի նման հարթակ չէր լինի։ Չեք հասկանում, որ այտենց մի հատ սոցցանց չկա, որ մոդերատոր բառ լինի։ Ուրեմն այդ ինչքան ա պատկերացրել TikTok-ի ղեկավարությունը, ստեղծողները, որ ստե վալակուշ ա լինելու, փող ա փռում, նախանձություն, բան, մոդերների հնարավորություն ա տվել, որ բլոկ գցեն։ Ուրեմն ինքը իրան արդեն մունդար տեղ ա։ Համար չաթը փակ պահելը դա իդեալ ա, իդեալական։ Դա նման լավ բան աշխարհը չի ծնել։ Ասում ա, որը փակ պահի, հարևանի կողմի ասա։ Ուրեմն շան նման թող վեր ընկնեն։ Հիմա ասում շան նման վեր ընկնեն, էլի կտանեն կոխեն հայի հետույքը։ Արա թուրք ու մուրք են, արա թող էշի նման նստեն նայեն։ Իմ հայ ինձի լայքում ա, նվերը գցում ա։ Ու հետալով էս աբյոմը ուժեղանալու է, գիտես, ինչքան չաթը պակաս բան չեմ խոսում, 50 հոգի մարդ ա նայում, եթե իրոք մարդ են։ Հիմա ասեմ լայք, կսկսեն լայքել։ Դե մի բժժած են, մեղ դնելու չի, քնում են մարդիկ։ Եվ շատերը քնացել են։ Նույնիսկ որ ինչքան ուրախանում են։ Այն ասուն ասում ա, հոպա, ասիկավա ջղայնանաս վրետ ազդի, որովհետև մեղքել այդ տղեն, գրաֆիկով տպոց ա ուտում։ Հասոյի բառերը, ասում եմ, ձեռը չգնաց ուղարկեի։ Մուսիկն իղերգե, մուսիկը առաջինը։ Հիմա իմ էջում էլ գցել եմ բանը, այն քույնի բանով։ Էդ ես չեմ գցել, որ մարդիկ նայեն, ուրախանան։ Էդ ես գցել եմ, որ նայ քույնը, վրեն գրած ա քույն, որ ուշադիր նայեք, քույնի համար եմ գցել։ Որ մարդիկ զգան, որ ազերբայջանցի, Ազերբայջանին հանձնվողը, այդ սրբապիղծը, Ասեմ, ինչ արե, վրեն ինչեր ա գրել, մատ ա ցույց տալի, նայեք էջը, էս ինչ, չգիտեմ էդ ինչ ա։ Դրա համար եմ էդի գցել։ Ոչինչ, վատ չի, մեկ-մեկ դու նայի, հիշի էդի։ Նկարյան մի վիդեոն էլ գցել։ Մեկ-մեկ հիշի, որ չմոռանաս։ Որ չի կարելի հայել։ Ու եթե իրոք ուզում ես հրեցին պրեստիժ բան անես, ես քեզ չեմ խրատում, որ մարդասպան դառնաս, բայց նման դեպքերում պիտի անես խփես։ Զենք կգտնես, կետաս խրամատները, ինչ կանես, էդի քո խնդիրն ա։ Նման հարցերը գյուլելով ա տեղը գնում։ Արա, ով քնից զարթնում, երկու սիլա տալի չհոգացնում են, չի կարելի, այ ախպեր։ Որ տենում ես տենց ա, մի արա։ Այդ մեծական խորհուրդ եմ տալի։ Հորս արև հանկարծ չմտածեք, որ տես Համոն ընկել է, արքան ինչ ա ասում։ Անբարոյականներ չեք լսում, որ ասում կա մի բաթլ էլ կխաղանք, կշփվենք էլ։ Տղա է, ամեն ինչն էլ մարդու վրա։ Աստծուց վախենան։ Աստծու թող Աստծուց վախենան։ Աստծու դատաստանից վախենան։ Ինչ է, խմող տղա է, ափր-ցփր սաղին քրփում վարվել է, ինչ է։ Երկու հատ դոսյակ սրա վրա խառնել են մեջտեղ։ Միջևը մի վիդեոները սաղ լցած է։ Դրանց էլ լսում են այդ տղաները։ Հա, միջևը մի սաղ վիդեոները ինձ ղրկել են մոտս, պահպանվել է։ Այն Ռուդոլֆին ասում է, ջան, ավտոն վառիր, բան, այդ ավտոյից վրով Համոյի վիդեոն նայեք, ինչեր ա խոսում, ինչ քֆուրներ ա տալի, դրանց զզվում եմ, բան, Արմինկայի հետ ջան ու ջիգարի անում, մնացել են, չէ, ախպեր, այդ վիդեոները, մեզի չի քրփե, այնքան, թե իմ վիդեոները չկա, ինչքան քֆուր եմ արել։ Իսկ դա ասում տղա է, խմող տղա է, բան է, միակ բանը, որ ասում եմ, ժողովուրդ ինքը ոչ իմ թայն ա, ոչ էլ իմ հետ բանակ ա ծառայել։ Ինձ դուր եկավ իր այն պահը, որ կարող են մարդ բացահայտեն, արա, նակազատ անեն։ Հետո տեսա, չի ախպեր, էսի ծրագրից լրիվ հեռացել է, արա։ Սրանք չի հետաքրքրում Ռուդոլֆը, Մարգարյանը, Բռնովին, այն մյուսը, այդ նկարիչները, այդ շանտաժիստները, խմում Ղարաբաղցի, Ղարաբաղցի, խմում էս ինչ է, էն ինչ է, հավայի օդի մեջ բազար։ Ужас տղա է, ժողովուրդ, հետևից շատ պետք չի ընկնել։ Որս արել պետք չի ընկնել հետևից։ Խմիչքը արդեն տարել է իրան։ Հիմա պետք է կանենք, մարդուն ինչ կա, իմի, որ թշնամի չի կարա։ Տեսակ, ասաց, այլևս չի կրկնվի։ Դա էլ վատ ա մեր ազգի համար։ Ուկրաինացին մեկը մեկին էդի ասում են, չէ՞։ Բա ոնց, հայը ասում են, տես հային։ Տես հայը զարկազատ տվել, որ իր հային տպենք, էն էլ ուկրաինացին ստիպում ա, որ ինքը ասի, որ հային էլ չի կրկնվի։ Ու սա այդ անբարոյական պուտանկաներն են։ Դպում են այդ գողերին, մեջտեղ բան են, այդ Մամբայա, Քույնա, Արմինկայա, Մայրամ, դասի։ Սա դրանք են։ Ձայնագրում են, լսի մի խոսա։ Ձայնագրեն, հողե Հիմա նայ։ Փչացած գլուխ։ Պատմությունով սրանք լակոտ լուկուտ են, սրանք չեն հասկանում։ Ասում է, ինչ է գաղթի հերոսին, եթե չլինի կինն ու գինին։ Տես Համոյին գինին ա, տես հերոսին, կինն ու գինին։ Անա կուզի լյոչիկ լինի, կուզի դեսանտ լինի, այդ անտեր չլուտքը էգը կոտրում ա։ Մի չի մնացել այդ սրբությունը։ Իրանց էջերում է գցել են Այդ սրբությունը այլևս չի մնացել տղամարդկանց մեջ։ Փչացածները։ Միտեղ կարճ փեշ են տենում, իրանց կորցնում են։ Ու հիմա ճիշտ է, բա քազի համար արա ֆիթ են տալի դուք։ Սա ես պաշտպան չեմ հանդես գալի, ես ճշտի կողմնակիցն եմ։ Հալա, в общем, անցածը ներկա սիլան տվել։ Ես հեռու դրանք։ Եթե չէ։ Ջահել են, այնքան պիտի ծեծվեն, ծեծեն, որ հասնեն մեր յաշին։ Բոմժերը։ Դա որ ուղեղ ունենային, միակ կեղտը, որ կա մոլորակի վրա, դա Արմինկան է, դա Զինուլն է։ Հիմա ես չգիտեմ իրանք ինչ շահ ունեն դրանցից։ Դրանք իրանց չրթիկով փող են աշխատում, դրանց գրեֆ են անում։ Ոչ մեկ չի կարա իմանա։ Ни пойман, ни вор, չգիտես, չես կարա ասես։ Ստոր տղա պտի մի դրանց Չգիտեմ, այնքան փալաս բոլորս ստոր արարածները դրանց Դե շինից էտում են, վեկանում են, փողը տալիս են, ինչ վարակ, ինչ բան։ Միջոցներ կան, բան կան, ու զզվելի արարածներ են։ Հա, ինձ մինչև մի պահպանել եմ ես դրանք։ 5000 դոլար տուր էջերը ջնջենք։ Սրանք շանտաժիստներ են։ Սրանք փող են աշխատում, ոչ թե առյուծով, սրանք ուսումնասիրում են դաշտը։ Բարերար են դառնում։ Դրանք նայում են, բաթլ են անում, ուսումնասիրում են, մեկը մեկին խաբար ա տալի, բան մի հատ հարիֆ է եկել, սպասի, բան, ոնց որ խոսում ա, բան, նկարները, չփ քաշին բանը ու սարքում են, ղրկում են, նայի, սենց կանենք, հա, էլի, այդպես կանենք, էս կան փոխում։ Էդի ասում են, ես շատ գիտեմ, հիմա ինչ որ զբաղվում են, մայրամ, արդեն լուրջ զբաղվում են բանով, TikTok-ով։ Այդ թևերները ծակած։ Էդի ես հաստատ եմ ասում, զբաղվում են։ Դեպուտատ կար, տես Արամ Մանուկյանը ընդհատակյա բան արել, այդ ռեկլամներն անում, բան։ Ստե գործ կա արդեն, գործառույթ ա սկսել TikTok-ում։ Դրանք լուրջ դեղեր են ցրում, շանտաժներ են անում։ Ինչ 60 տարեկան մարդ ես, պարզ հայերենով ասում եմ։ Իմ թզբեխն ա, մտնում եմ, օրս վերցնում եմ, 2 կապեկ էլ փող մարդիկ հարգում տալիս են, ես հո բանը չեմ, են անբարոյականի տեղ եմ միլիոններ աշխատում, խաբելով մարդկանց։ Էդ ա, ուրիշ բան չկա։ Ու ես հələ էջը դնաց ա կոմպյուտերի վրա, ԱԱԶ-ի դատախազության։ Ասաց, առավոտ ժամը 9-ին քննիչի մոտ այդ որ գրեցի։ Ասաց, 9-ին ինձ քեզ գալիս եմ հարցեր, տպեցվելու է հայկական։ Մի քիչ վերևներից ասենք, թող խոտ տան ախպեր։ Ինչ որ տեղ կա, որ տորմուզ են տալի։ Ես չգիտեմ, մի ԱԱՑ-ի վրով լրիվ բազար սետալու է բանի վրա։ Այդ տղու նկարը, որ ասում են ոստիկանության աշխատող է իբր, այդ Քսյուպենց հետ համագործ Արմինկայի, Արմինկայի ասում են, ես իմ վատ բառը չասենք, կիբերում ա, ես իմ ինչ ա։ Մեզ հա դրա վրա է կիլդիմ ուժեղ։ Այդ է ԱԱՑ-ի վրով ա դատախազության, որ սենց ոստիկանության աշխատակից կա, տեղեկացված եմ սոցցանցերից, որ համագործակցում ա, ճշտ է, կա ինքնությունը, միջոցներ ձեռք առել, ես ձեզ սովորցնեմ, ամբողջ հեռախոսները դրեք հսկողության տակ։ Արգրավեք, նայեք, արխիվ, քանդեք։ Բոթելու ենք, բոթելու ենք առաջ։ Տես, այս ձևը այնքան լավ ա, Էն տարոններ սաղ էլ արդեն պրծան։ Սաղ արանքից ելան, չկա, չկա կպուր։ Էն թող իրանք որոշեն։ Ով ա ում նայում, ինչ անում։ Այդքան ասինք, այդքան գցինք տեղը, հասկացողը թող հասկանար։ Չկա, պրծավ էր այլևս։ Բայց զուտ մտնել չմտնելս TikTok-յան հարթակ, ես ձեզ էլի եմ բացատրում, եթե ես ժամագործ լինեի, շումի զբաղմունք ունենայի, հնարավոր էր չմտնեի։ Արա բան ա դառել ոնց որ թզվեղ։ Ու շատերի մոտ ա տենց։ Даже սենց լայվի վաղ չեմ զգում, արա Զրոյանում անջատվում ա հեռախոսը։ Զայրացկեմ։ Զուտ զբաղմունք։ Զուտ զբաղմունք։ Ու մեկ էլ պետք է հասկանանք այդ fake էջեր բացածները, որտեղ որ ծավալուն վիդեոներ բանակցած իմ անունով էջ, ծավալուն վիդեոները սավակած մի տեղ էջերում, ու փորձենք էդ էլ հարցերի դաշտ ղրկենք կամ դատախազության։ Գոնե նվազագույնը տենանք ինչ կարան անեն։ Եթե էնդեից տանկի բեռ, ես չգիտեմ իրանց գծագիրը, էդ իրանց խնդիրն ա։ Ոնց են ջնջել տալի, ոնց են փակել տալի։ Դե էստեղ կփորձեմ ասեմ։ Fake էջով կոմպյուտերով կմտնեմ, որ այդ էջերի մոտ կամ իրանք են ինձ բլոկ գցել, կամ ես իրանց։ Կգրենք, ցույց կտանք, կխնդրենք, ինչու չէ, կխնդրենք, կփորձենք, ուղղորդել այդ էջին ժալըբ, ժալըբ, ժալըբ։ Այ որ կսկսի արդեն 100, 200 դիտումներս, ու այդպես շարունակ մինչև 500 դիտումներս։ 500-ի 50 հոգին մարդ գտնվի, էդա ժալըբ, դա էդ էջը այլևս վերադարձ չունի։ Այլևս վերադարձ չունի։ Կանենք, կաշխատենք դրա վրա։ Հետո ավելի լավ ա, քան ես թե չատ բացեմ ու ես կպուկյավրները։ Մարդ են էլի, դե ես իմ վրա եմ վեկալում, ասենք պատահական թերթ եմ ռեկ բերի, դենամ մեկն ասում ա, ու եղել ա այդպես դեպքեր։ Էս ինչ էջը գնացեք ժողովուրդ, ժալըբ տվեք։ Թերթը անցել եմ, չեմ գնացել տվել, ասենք, դաժե չեմ էլ հասկացել ինչի մրա ասում, բան։ Բայց փորձենք հույս փափագել, որ իմ մոտ էլ այդպես չեն անի։ Կգտնվեն հավատարիմ մարդիկ, չեն արի կանեն։ Ու իմ էջով պիտի հիմնականը շատ տամ, որ նմանակել են, էլի տենց կետ կա, տալիս ա ում բավա, դե ես տալիս եմ մոյ, ու ժալըբը ղրկում ես, եթե չուշակ ա տալի, պիտի դե էջի սիլքեն դնի իմ, որ էս ինչ էջին ա, զամինի տեստելի, իրան ա բանանում։ Ու տենենք։ Ավելի լավ ա ես կենտրոնանամ դրա վրա, այդ փալասպուլուս էջերը փակեմ, կան։ Ընկել եմ ստե, չանեմ գլորեմ։ Այսօր այսքանը հոպարը մի հատ գումարները գցի քարտի վրա, հալալ ա TikTok-ին։ Եթե կաք մարդիկ գցեք, որովհետև հիմա գցելու եմ քարտի վրա։ Եթե նվեր ուղարկող կաք, հիմա արագի մեջ փրկեք, միանգամից հանեմ էլի քարտի վրա։ Առաջ թերթում էի, դաժե նվերներ էի գցում սրանան։ Հիմա դաժե չես ուզում թերթես, միանգամից սեղմում մտնում եմ լայվ։ Արա սա ոնց թերթում է, սա կպուր կյաբար։ Կոնկուրենցիա, մեկը մեկին զվատում ա։ Մի երկու հատ թազա մարդիկ հայտնվեցին, իրանց կամքով թողին դուրս եկան։ Մի քանի անգամ ակտիվ տենց բաթր-մաթր արին, նայում եմ չկան։ Թողին դուրս եկան։ Տեսա՞ք ինչքան հաճելի եթեր է, ժողովուրդ ջան։ Միշտ սենց առնելու, չկա հայհոյանք։ Մարդը գրում է, արա, ասում է, ընտանիքով նայում ենք, արքա, էս ինչ սև ես բերել։ Չենք կարում, ախպեր, մի վայրկյան նայենք։ Այ հիմա տեսեք, ինչքան դիտումներ առնելու։ Պրծավ։ Հիշարժան օրով, ամսու 3-ով, այսքանը։ Մի հատ բեր հանապսեկի նայեմ, ովքեր են նայում։ Յուրա, Յուրա, տենանք լայք էլ ա, թե դա բլոկ։ 30 րոպե նստած նայել ա։ Լրիվ զրո։ 30 րոպե նստե մի հատ չի լայք է։ 9 լևել էլ բան ունի։ Յուրա։ Մեկ-մեկ սենց կանեմ, էլի, ասենք, կեղտ-մեղտ, էս ինչ Վարդան, Վարդան ֆեյք էջով պատպիսկա էլ չունի, 30 րոպե նստե նայել ա, զրո լայք էր։ Նա, կմաքրենք, կմաքրենք։ Նա հիմա չեմ ուզում անդրադառնամ մաքրական գործով, էս ինչ որ ա։ Շումամ էսովա։